Բացեք։ Ինձ թույլ չեմ տալի, որ ինձ խոսամ, տղուս թայնես գնայինք։ Բացեք, մենք ներս մտնենք, մեզ մի հատ Իրանց վարքագծը տղեկ, ես ու տեսել եք, նորմալ նստած հանգիստ ոչ բան Մենք չեն անում, հանգիստ հիմա նստել էինք։ Իմաստը ո՞րն է, միտքը ո՞րն է։ Ոչ ջարդել են ընդ ինչ որ բան, ոչ Ինչ ենք արել, որ չեք թողում։ Հələ ինչ ամոթ է, էլի, բայց իրոք ինչ ամոթ է, իրանց փողի համար մարդկանց հայ ենք։ Հանցագործ ենք, հա? Բացեք մի հատ, տեսնենք ով է գալի, մի հատ իջնեն ներքև, ժամը Չեն էլ Մի գալու։ բացի, ասա իջնեն մեր հարցին պատասխանեն, մի բացի։ Չորսը շատ ներսը նստեք, դու եք կողքից կայնացել։ Հիմա հանգիստ ասում եմ, 4 ժամ դու իմ կողքը կանգնած ես։ Բայց քանի ժամ հանգիստ նստել էին։ Դե հիմա կարող Ժամը 11-ից են սպասում։ Հասկանանք իրավիճակը։ Սպասում ենք, գնա, սպասում ենք։ Բայց մի գոռաց։ Չեմ գոռում, գնա։ Մենք չենք գոռում, սպասում ենք։ Սպասում ենք։ Գնա, պատասխանը բեր, տեսնենք ինչ է ասում, ինչ են ասում։ Կսպասենք։ Հայաստանի Հանրապետության կառավարության շենքը 3 միլիոն վարչապետերի առջև փակ է։ Նիկոլ Փաշինյան ոնց է իր ասում 2018 թվականին 3 միլիոն վարչապետ կար։ Այստեղ Վարդաշենի երկու հանրակացարանի վարչապետերը իջել են եւ ուզում են պատասխանատու ոչ վարչապետի, փոխվարչապետի գրասենյակի ոմն աշխատակցի տեսնել, ընդամենը մի հարցի պատասխան լսել։ Չեք կարողանում այդ վախերը հաղթահարել ձեր մեջ։ Չէ, թող խոսեն, թող գոռալով խոսեն, որ գոռալը խոսեն, նարեն տեղը։ Դուք մեր տեղը գոռացեք, դուռը բացեք, այսքան մենք գոռանք, թող լսեն։ Չեն գնալու, դուռը բացի։ Թող հենց հիմա իջնեն ներքև։ Չկա տենց բան, չեն գնալու ոչ մեկ։ Էս արանքից խոսանք, թող իջնի։ Էսի չի էս պետությունը։ Էս չեն էս վախկոտները։ Թող իջնեն, թող իջնեն իմ հարցերին պատասխանեն։ Ոչ գող ենք, ոչ ավազակ ենք, ոչ չգիտեմ ինչ ենք։ Այս մարդիկ ոչ սպառնալիք են, Ես էլ եմ ասում, ժամը 11-ից ես ասել եմ ժողովուրդ, սուս մնացեք, հանգիստ մնացեք, սուս մնացեք, ես եմ լռեցել, բայց հիմա ես եմ առաջինը գոռում։ Չեմ գնալու ու թող բարի լինեն, իրանք իջնեն ներքև։ Չէ, չի լինում, չի լինում, հասկանում եք, չի լինում։ Ես ամեն օր գնում եմ, թույլտվություն եմ վերցնում, ամեն օր գնում եմ, իմ աշխատավարձից եմ կտրվում, ամեն օր գնում եմ, ես ինչ բան, ու ահ ու վախով էլ գիշերը քնում եմ կամ չեմ քնում։ Հրեա դեպի ամեն մեկը մնացեք, էլի։ Երեխեքը թողեցին, գնացին։ Մնաց, հա? Ժամը 11-ից տեղ ենք։ Մեկը հիվանդանոցի կատ է գնաց, տես մարդը ջերմությունով վատ վիճակով գնաց կատեն։ Էս մարդի շաքարը բարձր է։ Մի բան ասի։ Այն մեկը ջերմությունով է նստած, այն մեկը երեխան էլ չէր դիմանում, ստիպված գնաց։ Է, հա ինչ անենք, որ լակոտ չենք մենք ստեղ։ Բոլորը ստեղ հասուն մարդիկ են։ Թող բարի գտնվեն, իջնեն, չեն Ոնց գնա։ հավատացիր, դու այդքանով սաղով է։